Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Մինչ բուն ծրագրին անցնելը, կխնդրեմ ձեզ, բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ, կիսվել բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական ուժի, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Իսկ բաժանորդագրվելու համար շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որոնք նոր են բաժանորդագրվել։ Իմիջիայլոց մեկ օրվա մեջ 500 հոգի է բաժանորդագրվել, արդեն 45,500 է մոտենում, 344,996-ը վերիմոք ցույց է տալիս։ Շնորհակալություն բոլորին և մի հատ այն սև կնոպկան եք սեղմելու, որովհետև ևս 45,000 մարդ էլ նայում է, բայց չի սեղմում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հատկապես այն մարդկանց, որոնք ամենօրեն նայում, հարգելիներս, Ֆրանսիա և մնացած տեղի մարդիկ, բաժանորդագրվեք, ուղղակի սեղմեք սև կնոպկան, որովհետև ես, որ իմ ադմինը ալիքով նայում եմ, տեսնում եմ, որ շատացել Հայաստանից նայողները, ուրախություն է, շատացել են Ամերիկայից նայողները, բայց քչացել են Եվրոպայից նայողների թիվը, համեմատաբար, երևի նույն են մնացել, ուղղակի որ տոկոսով բարձացել է, նոր բաժանորդագրվողներ չկա։ Անցնենք այսօրվա հաղորդմանը և առաջինը կսկսեմ հաղորդման դեպքը, չեմ առադառնեմ դեպիլներին, որ տակը էշեշ բաներ են գնում, երկու հոգու, որը պիտի անպայման առադառնել։ Առաջինը Ռուսաստանից մի հատ հայ աղջիկ, ռուսենով գրում է, «Էդվոր ռուսը գնաց, 15 թիվա լինելու, հեսա թուրքը կմտնի ձեզ կջարդի, նոր կասեք, ռուսը լավնա թե վատ»։ Այդպես է գրել։ Ուրեմն յուղից առաջին անգամ փախած ու կաբլուկ տեսած հակած մորքուր։ Ջայել աղջիկ ես, մորքուր ես, թե ինչ ես, չգիտեմ, աղջկա նկար էր։ Դու ուրախանում ես, որ ռուսը պետք է գնա ու եղեռնելի, քեզ թվում էր եղեռնը թուրքերը արեցին մենակ ռուսի հետ, չէ՞, ես բազում փաստեր ունեմ ու միշտ ասում բարձրացնում եմ, որ սկսած թե ցարական ժամանակներից մինչև հիմա եղեռնի մասնակիցները ռուս են։ Իսկ եթե դու տենց ես գրում ու ուրախանում ես, որ հեսա կջարդվի, նոր կիմանաք ռուսը լավնա թե չէ, ուրեմն դու հաստատ հենց հիմա երազում ես, որ քեզ բռնաբար են Ռուսաստանի փնտիները, բայց տղամարդուերս չես տեսել։ Դրա համար էլ ամեն ինչ անում ես, որ աչքի դնես։ Ես ինադու անուն ազգանուն չեմ ասում, որ սև փիար չլինի չուրախանան։ Եվ հաջորդը, մի հատ զավեշ տալի բան եմ ուզում ասել, տղա ես, հոպար ես, մալալետկա ես, ինչ ես, աղջկա նկարով, որ դու գրում ես մանումենցի տղեքին, պաշտպանում ես, դու դրա մասին չես մտածում, որ իբր ինձ ուզում ես վիրավորես, ինչ աղե, մանումենցի կվսի թավան են դրե, չես կարում ստանաս, մանումենցի տղեքին իրեք ամիս հետո, հա, փորձում ես պաշտպանել, որ ասես տեսակ պաշտպանեցի աղջկա նկարով։ Ուրեմն հիշեցնեմ քեզ, դու կյանքում մանումենտ չես ապրել, եթե ապրել ես շատ չմոյի ձևով։ Մանումենտից կի աղջիկը, որ մեկին ուզում է բան ասի, մանումենտ այնքան թասիբով են, որ կյանքում ինքը իրան նկարն ու անունը չի փակում, կամ համարը տալիս ասում է զանգի, ոչ թե քոնոման բանի նման, տրանսվեստիտի նման աղջկա նկարակցում, տակից գրում է։ Նույնիսկ տրանսվեստիտները, որ կանգնում են կոմայգի, քեզանից ավելի դուխով են, որովհետև նրանք իրենցները բացում են։ Ինձ ասում են, ինչ ես սևակնոց դրե։ Ուզեմ սևակնոց կդնեմ, ուզենամ սպիտակ կդնեմ, ուզենամ կանաչ կդնեմ, իմ իմիջն է, ինչ ուզեմ կանեմ, ասում է, աչքը տենամ, որ հավատամ, տեսար, հավատացիր, կապիկության դերասան։ Ուրեմն լսիք, տղա, մի հատ էլ հանգարծակի դու գրել ես, ավելի լավ կլինի գրես քո համարով, որ զանգենք տեսնենք, դու ես ու մանումենցի, տղեքը քեզնով կզբաղվեմ, որտեղ ոչ մի մանումենցի կյանքում իրան թույլ չի տա աղջկա նկարով նամակ գրի տղով։ Դու դրանով վիրավորում ես այն մանումենցիկին ու ուզում ես պաշտպանես, հասկացար, շարունակեմ էլ, դու հասկացար ինչի տակ ես մտել, դու հասկացար ինչի տակ մտար քո անուղեղ տեղով, աղջկա նկարով մանումենցի տղեկին ես պաշտպանում, լավ, քո չափ չկայինք, հա, մենք չենք ճանաչում մանումենցիկին, մենք վատը դարանք, դու էլ լավամարդը աղջկա շորով։ Եթե իմ հետ տղեկին ասեմ, քո քեզ սենց գտնենք կոմպով իրեք վարդյանով մեյլըդ գտնենք, կան տեղըդ գտնենք, գիտես քեզ ինչ են անելու։ Էն ինչ որ Նիկոլի աղջկան նկարների տակ գրում են ամբողջ Հայաստանի տղեկը, կարողա դու էդ ես ուզում։ Անցանք ես հիմարներից, ամոթելը,
Կոնե մի բան որ անում եք, մտածեք ինչ եք անում, ում եք անում։ Ինչի համար եք անում։ Ոնց եք պաշտպանում։ Էլ չասեմ պավածքներ։ Խայտառակություն։ Անցնենք հիմնական թեմաներից մեկին Հայաստանում։ Ուրեմն Ժորժ ջան, Հայաստանում սպանություն է լինում։ Հերթական օրը սպանություն։ Զենքով Վարամաբերդի վանքի մոտ, Շիրակի մարզում։ Զենքով հարց են տալիս, սա հայ է արած, ես ասում եմ, չէ, եթե հայն արը, ուրեմն ինքը վաղուց էլ հայ չի, վարձված է Թուրքի կողմից, կամ ադրբեջանցիներն են հերթական, կամ ինչպես երևում է, երկերեքանդող Նիկոլի, Սերժի, Քոչի, Լևոնի թիմը, որոնք ամեն ինչի կգնան, որ Հայաստանում վատ լինի, որը երևում է ամենօրվա իրանց պավածքից, իրանց ընկերների, տղեկի ընկերների սպանություններ կազմակերպել, կրակել եւ այլն, սուտ իրանց փնթի փաստաբաններով միջից անել եւ այլն։ Երեք փնթի փաստաբաններից մեկի մասին խոսեցի։ Ես հələ շատ բան չեմ ասի այդ մարդու մասին, այնպես բում կա որ ասեմ, հանկարծակի այդ փաստաբանը կոչվեց այդ կորելու։ Այդ փաստաբանի վերին հսկայական մի հատ դատական գործ կա։ Հələ մի քիչ էլ թող ամփերի, մի քիչ էլ թող իրանք թփրտան, ամեն ինչ իրա տեղը։ Հիմա ասնեմ ամենահետաքրքիր դեպիլներից մեկ։ Խոսքս գնում է գերեզմանից իրան հանած, Արտաշիլիմում արե, Սերժեն քանել են տենան միջներից իբր, ով է քիչ գերվե, ասել եմ, չէ, օրական մեկին հանում են, վերում գցում են մեջտեղ, որ ժողովրդի իբր դեմքը մոռացել, ասի, հա, դես իրան ժամանակ եղել է, բայց վատ մարդ չի, ոնց որ։ Իրանց թվում է մարդկանց հիշողությունը իրանց նման ձգի ինքնակ ինքը որ դեղ է անում ու ամեն ինչ կորցնում է, իրանց թվում է իրանց հիշողությունները բոլորը իրանց պես են, երեք հիշում են, այսօր չէ։ Մեյդան են գցել, հանել են հրապարակ, նոր լողծրել են հերթական Էժան փնթում Սամվել Ֆարմանյանին գցել են։ Սամվել Ֆարմանյանը ասում է, որ Եվրոպան Հայաստանին չի ընդունի, Եվրոպան Հայաստանի չի լինի, դա սուտ է եւ այլն։ Էսել սկսել է ոչ թե ռուսին պաշտպանել իբր, որովհետև զգացել է, որ ռուսի համար պաշտպանի լենքին հետևից մտցնելու են ինքը ռուսական շպիոն է, դա աշխարհաքաղաքական հարցերից է լուծվում։ Ուրեմն Ֆարմանյան Սամվել աշխարհաքաղաքական հարցից ինչն է լուծվում Եվրոպային, հարմարա թե չէ, այդ ինչի Վրաստանը հարմարա, այդ ինչի Ղազախստանը հարմարա, որ հսկայական Ռուսաստան պիտի կտրի անցնի, այդ ինչի Ղազախստանին մտցրել են Եվրոպայի մեջ թե սպորտը, թե Եվրովիզենյան, թե ամեն ինչը, թե ֆուտբոլը, այդ ո՞նց է եղել Եվրոպայի մեջ է մտնում բանը, դու ասա Իսրայելը, թե դեր կասես ծովով է ճամփեն, հա Կիպրոսը, որոնք միշտ բուն Ասիան եղել, այդ ինչի Եվրոպայի հետ է մասնակցում ամեն ինչին Ավստրալիան, որ Եվրոպայից 36000 կիլոմետր հեռու է, մի հատ Հայաստան չի կարալու, պատճառաբան են։ Նախ է Սամվել Ֆարմանյանի մասին ասեմ, ով մոռացել է հիշեցնեմ։ Այս կենթանին ծնվել է Շիրակի մարզի Արտիկի շրջանի Սպանդարյան գյուղում։ Անունը Ղուլիջան, Աղթող Բաղդասարյանի գյուղից։ Սրանց ասում են թարս մեռել թաղողներ, որտեղ բոլորը թաղում են դեմքով դեպի արևելք, սրանք թաղում են դեմքով արևմուտք արևելք, թարս են թաղում մեռել։ Պարզ է, հասկացաք, չէ՞։ Հիմա տեսեք, արևմուտք սրանք արևելք։ Այս թարս մեռել թաղողը, որից ով դուրս է եկել, ում ճանաչում եմ, հլը ճանաչում եմ, չեմ ասում բոլորը, մեկը մեկից լրբազա վրա, ոստիկանատից ելնում, այդից էսա հելում, Աղթուր Բաղդասարյանա հելում եւ այլն, հլը որ մի քանի օկու ճանաչում եմ, նույն ֆորմատի են։ Իրոք թարս մեռել թաղող։ Ասրանք, այս ապրանքը Աղթուր Բաղդասարյանի ժամանակ չծառայած, ոսկե մեդալով ավարտել են տալիս իբր դպրոց, հետո Գյումրի, հետո այնտեղ քոլեջ, հետո բան, դե Արթուրի գյուղից է, Արթուրը քաշմա առաջ։ Քաշեց առաջ, մի դավաճանել Արթուր Բաղդասարյանը, հորինած երկրի։ Քաշեց առաջ, սրան բերեց, հասցրեց այնպա, որ իբր պետք է Արթուրը արդեն Սերժի հետ իբր սուտ կպներ, այդ արանքը էսի ճղեց Արթուրին, լքեց փախավ Սերժի մոտ, Արթուրը լաց ու կոծը դրել էր։ Սա Հայաստանից հետո ավարտում է ասպիրանտուրա, ավարտում է Շվեդիայի ասպիրանտուրա, ավարտում է ԵՍՆ, դասախոս է, ես անում, այն անում, Եվրոպական միությունում Հայաստանի դեպուտատ է եւ այլն եւ այլն, պարգևատրվել է։ Պարգևատրվել է զինված ուժերի 20-ամյակի նվիրված մեդալով։
հիշեցնեմ, որ Սամվել Ֆարմանյանը ընդհանրապես բանակ չի ծառել։ Բազմաթիվ պոստեր եւ այլն, մեդալներ եւ այլն, եւ բանակի 20-ամյակի մեդալով։ Սերժիկ Սարգսյան, նույն քո այլանդակները, որոնք չեն ծառայել, բոլորը 16 սրտի հիվանդ այսայինա, Սարոյան Սերյանը հելավ, Օհանյան Սերյանը հելավ, ինչի՞ք երեխուս ամոթա չէ, տղեկս բանի հիվանդ են, սրտի հիվանդ են, խեկը տենց բան ասում, լիսկայի տղեկը հիվանդ են, դրա համար չեն ծառայում եւ այլն, ասում էր Զարուհին Արկամանը քո մարդն է, հելե հիստերիա էր անում, հիշում եք, չէ՞, լիսկայի համար, տղեկի համար նարկաման չեն, պաշտպանում էին, բոլորը մաքուր էին։ Հողերի հանձնում են էս սկսվեց քեզնից, որ հենց պոստ եկան, մտար թուրքերի տակը, բերանդ բաց, ֆուտբոլ բերիր, հարեին ստիպեր, ցիր պարտվեն, թուղթը ստորագրեցիր, ծալեցին, թուրքերը մտցեցին համապատասխան տեղը։ Ու փագի թեման, զորքին հրաման տվիր, միշտ պաշտպանվել, չկրակել, քեզնից եղավ։ Եվ դրանից հետո նախապատրաստեցիր, քառորյան նախապատրաստություն արեցիր 44 օրյային հանձնելու համար։ Այսենց այլասերված եք դուք։ Հիմա էս հոգնածը, հոգտածը, այս Ֆարմանյան Սամվելի, ով է տվել մեդալը, ինչի համար է տվել մեդալ։ Իմիջալյոց Նիկոլը, որ հերոսի ու գեներալների պոստեր չի խնայում, Սերժն էլ պակասը չեր է սառումով, այսինքն փնտրության հիմքը դրեց թուրքական Նարիմանով գործակալը, որը ռուս թուրքական ամենամեծ գործակալն է, Նիկոլի պապան, Սերժիկը։ Հիմա տեսեք ուրիշ բան եմ ասում, ակամա երեք նայելու եմ Մեսրոպ Մաշտոցի մեդալին արժանացած հայերի տիվը։ Մեսրոպ Մաշտոցը Հայաստանի բարձագույն մեդալն է, հա, մշակույթի եւ այլ բնագավառում, մշակույթի ուշադիր լսեք, ստացել է, հա, մեր մոտից, մեր Տիգրան Մանսուրյան ստացել է, Գոհար Գասպարյան ստացել է, Լուիս Սիմոն Մանուկյան, պատկերացնու եք, չէ՞, մեր ազգին շնվիրյալ մարդիկ են ստացել է, Սպիվակով եւ մի շարք մարդիկ, 39 հատ մենակ Սերժն ա տվել։ Ուրեմն մի 60 թե 70 հոգի մարդ է ստացել, որից 39-ը Սերժն ա տվել։ Տեսեք ո՞ւմ ա տվել, Սերժի տվածները։ Իոսիֆ Կաբզոն, ինչ կապ ունի Հայաստանի մշակույթի հետ, Իոսիֆ Կաբզոնը պատճառաբանում ա, հայերը շատ են սիրում լսել Իոսիֆ Կաբզոնին, ջհուդ մաֆիոզին, Ալլա Պուգաչովա, որ ընդհանրապես հենց Կաբզոնը Երևան եկել է, գողական բազարներ արե, հա, ասես Երևան ձևեր տալի, Ռոբիկին եկավ անցկացրեց, ասես Ռոբիկ, ի՞նչ ես նեղվել, մենք Մոսկվայից եկել ենք քեզ անցկացնելու, լացում է Ռոբիկը աերոպորտում։ Բանը, Պուգաչովան ի՞նչ արի հայերի համար։ Պուգաչովան ընդհանրապես ի՞նչ կապ ունի հայազգի հետ։ Հմ։ Էլի հայերը շատ են լսում տվին։ Երա, հորդ տանից ես բերել հոգնած, որ ինչ կա չկա ազգային արժեքները նվիրես տալիս։ Եվ տվելա հայերից, տեսեք ում։ Մեսրոպ Մաշտոց Շքանշան, տեսեք ում ա տվել։ Լուիս Սիմոն Մանուկյան, Տիգրան Մանսուրյան, տեսեք ինչ մարդկանց ա տվել։ Այնտեղ բան է, միջազգային իսպանացի եւ այլն օպերային երգիչներ ովքեր եկել են, ցանկահսկայական ա։ Անուններ եմ տալիս՝ Սպիկավակովան եւ Հրանտ Թոխացյան։ Ինչի՞, լավ լեզվով հետեմ լպստելու համար։ Հաջորդը, եւ ստացել է Ռուսաստանից Միլլերը, Գազպրոմի Միլլերը։ Միլլերը ինչի համար է ստացել, որ եկավ Հայաստան հանքերը, Տրավերտինի հանքերը խլեց ու պայեց իրան, որ ծախվակ ամեն ինչ իրան է ջհուդի։ Միլլերը ինչ իրավունք ունի ստանա Մեսրոպ Մաշտոցի, ուրեմն մեդալ չի կոչվում, կոչվում է ասպետական շքանշան, օրդեն, այսինքն։ Հասկանում եք դուք խոսքի իմաստը։ Սրանք ով են այս փնտիները, որ օրդենը լեն, չէ՞, որ այդ մեդալը հենց նրան չի տրվում, դրա այդ առավելություն եւ այլն ա տրվում։ Փաստորեն Պուգաչովան, Կաբզոնը Գերեզմանից անդին, Միլլերը մինչև այսօր, որ Ռուսաստանից էլ ա փախե, ունեն Հայաստանում ամենամեծ առավելությունները, ինչի համար ոչ մի բանի։ Թողացան էլ տեսանք հետեւ մտնելու։ Բա մնացած ինչի համար, Հայաստանը կործանելու համար Միլլերը համբալներ, մեկը մեկից համբալ։ Եվ ասում ենք ընդհանուր լուրերին, որ ամենահետաքրքիրը մեզ գալիս է տարբեր տեղերից։ Նախ Հայաստանում ուզում եմ ներկայացնել այս յուղերում շրջակայող եւ հանուն թուրքերի, հանուն ռուսների աշխատող Բագրատին։ Բագրատ գնաց է մտել այս յուղ, Սայատնովա յուղ։ Շնորհակալություն եմ հայտնում այդ մարդուն,
ով հոյակապ ասեց. Բագրատ կյանքիդ մեջ մի անգամ առանց փող կնունք ծնուն թաղում հարսանի կարածկաս, ասեց, հա, ես միշտ ծրի եմ արել, լավ, ականջիդ միսն էլնի, ուրիշ բան չասեմ ինչի միսը, գնա, բա Բագրատ, մի բար դու ասեցի ալբանական եկեղեցու մասին, քո տերը Գարեգին բն, հլը զվաղված ա, նազենի ա լպստում, բա դու քաղաքական հայց ես վերցրել, դու հայտարարում ես, որ ես միացել եմ իմ քաղաքական խորհրդնա Մայր Հայաստանը, Ռոբերտ Քոչյան, պատիվը չունեմ ես Սերժ Սարգսյան, դաշնակը, որը բոլորի նույնն է, և ով բևերը, որը բոլորի տակ է, հերթով ես ասեմ, բա դու գնացել ես երեխուն, կանգնում հարցնում ես, երեխա ջան ասում ա, բան է եղել, դու ներրի հետ հեծանիվ կկշես, ասմա ներնով աս սատանով, երեխին վախմա չէ, հետում ասես սատանի հետ կկշես, թե չէ, ահը ներեխին է չի ուզում ներրի հետ հեծանիվ կշի, Նիկոլին ներս ասում, Նիկոլին որ ներս ասում, այդ Նիկոլի վերաբերվող բառի 1 միլիարդերորդ մասն է, իրականում Նիկոլին ավելի շատ պետք է ասվի ու արվի, ոչ միայն ասվի, բա դու Նիկոլին պաշտպանելով, դու հելել էիր, տաուշին չենք հանձնելու տաուշը, տաուշը հանձնի ժորթին հանիր, մի հատ, մինչև այսօր, ոչ խոսում ես տաուշից, ոչ խոսում ես դու ալբանական եկեղեցուց, հլը բանի բերյանը զբաղված է, վեհապարիտ, Գարեգին բյիտ, բերյանը զբաղված է, վեհապարիտ, բա էնի բերյանը զբաղված է, բա դու, կաղաք ու բերյանն էլ է զբաղված, դրա համար ուրախացավ Նազենին եկավ, բա խոսա, խոսա, բան ասա, մեկ էդ պապին ասմա հետ Պուտին, նա ուղարկե իմ մոտ, լավ էլ ասեց, Պուտինը հրամանատվ է ուղարկե, ապրես, այդ ենց պտի ասվի, դու հոգևորական ես, հոգևոր ժողով ես, արե հանցագործներ էդ մտել ես հայտարարիր քաղաքական խորհուրդ հանցագործներ էդ, կագեբեի, դու ինքդ կագեբեի նշանը դոշին խփած Գարեգին բ-ի մարդ, կագեբեի էդ գործի մտար, Քոչարյան Սերժ Թալանչի մարդասպաների երկիր ծախող, Աննայի ծոցն ես հետը փայես, որ ասում ես 10 միլիոն վզից փողա դրել, որ փայչելն ես ոնց ա դնում Աննան, հա, Նիկոլի հետ էլ ես փայ, և փայես մտա ամենաայլասերված խմբավորման Բևերի հետ, հա, բա Բևեր կանգնել էր պապյան, ճղում էր հետևը ծարկել էր երկա աստղադիտարան, գոռում էր Գագիկ Թադևոսյանը պարբերաբար Կրեմլից փող ասում, նա Կրեմլի ագենտ է, բա որ դու Կրեմլի ագենտ չես, որ այդքան են բացին շատ մյուսները, ամեն ինչը մեռա բացելով, ոնց ես Կրեմլի տակով անցել, ոնց ես դու հենց հիմա փայ մտել քաղաքական խորհուրդ Քոչարյանի ու Սերժի հետ, որոնց դու ես ասում, որ իրան Կրեմլի ագենտներն են, կամ բգոյի հետ, որ այդ բոլորի ագենտը, կամ այդ բոլորի դաշնակով ու Աննայի ագենտ բգոյի հետ, տեսար, որ 48 ժամում չկարողացար ապացուցես, որ ես Կրեմլից փող եմ ստանում, ուրեմն դու ինչ ես, ֆուֆլո, ամբողջ կուսակցությամբ, որ չկարացաք ձեր խոստվածը ապացուցեք, բոլորով, չհաշված են ամերիկային սաքսաֆոնիստ լրտես են, կա բանի դիլեր խաղացող են, լֆլֆան այդ մեսքիտ կապիկով վարդանա ինչը, որոնց ուղարկեցինք մարդը ինֆորմացիան դրին վզին խգի, մենց Հայաստանի համար, Հայաստանի համար ասինք էլ գնանք, ապե թե եմ կա, մինթև 28-ի պայմանագի ունեմ, մինթև 28-ի պայմանագի ունեմ, չեմ կա, Ամերիկայից կվտանին, բա որ չես կարա, ինչի ես անում, որ չես կարում կյանքիդ մեջ մի օր ետաս մինչև 28-ի Հայաստան կլնի թե չի լինի, բա ինչ ես նստած խոսումը տել, լալոշ, լալոշ, այ ջուդի լամուկ, կագեբեի չմո, անցնենք այս չմոներին, անցնենք գերագույն գլխավոր չմոյին, Պուտինի, չմոների թագավորի, ուրեմն ժողովուրդ ջան, այս չմոն, որը կազմակերպել է այս շոուն, հա, խաղարկության մեջ դրել է ամեն ինչ, ժողովրդի կյանքը, ամենահետաքրքիրը որն է, նույնիսկ ռուսական ալիքներն են ցույց տալիս ինչ է կատարվում Կուրսկում, բացի Քոչարյանի և Սերժի ալիքներից, էլ չասեմ Նիկոլն էլ պակաս չի, ստից միացած թեթևանցնում են այնքան որ, ուրեմն ինչ է կատարվում Կուրսկում հենց հիմա, ուկրաինական զորքերը գտնվում են 30 կիլոմետր Կուրսկից հեռավորության վրա, Կուրչատով քաղաքը և ատոմակայանը վերցնելու են հատուկ, ասեցին պաշտոնապես ամերիկան էլ պաշտպանեց, որպիսի էլ ռուսը չփորձի ասել, թե ատոմայինով կխփեմ
Ուկրաինային կամ Եվրոպային։ Ատոմային հենակ է, Կուրչատովը վերցնում է, Կուրչատով քաղաքը ատոմակայանն է եւ ի պատիվ նշանավոր ատոմային էներգիայի մասնագետ Կուրչատովի գիտնականի քաղաքը դրել է նրա անունով։ Հիմա էսի որ վերցնում է, ատոմայինը վերցնում է։ Զորքերը հասել են Կուրսկ, հարվածի տակ դրիք միատե Բրյանսկը, որ Բրյանսկ է մտնել, ուղությունը ցույց տվի։ Այսինքն պայմանավորված դուք պայմանավորվել եք ռուսի կյանքի գնով, տեսեք ինչ փորձին Արցախ, նույնը օգտագործում են այնտեղ։ Կյանքի գնով, ռուսի կյանքի գնով, ժողովրդի, ուրեմն մեռածների թիվի հիմա կասեմ ապշելու թիվ, կյանքի գնով, որպեսի պատերազմը իբր պրծծնեք, հետո փոխեք, որը ես հենց առաջի վարկյանին եմ ասել, հիմա ռուսական այդ նույնիսկ են փնթի ալիքները պրոպագանդիստների են, Սալավյով, Մալավյով են 60 րոպե են Գուրուլյով գեներալն ասում, չէ՞ ազգանունն է Գուրուլյով, չէ՞ մի չէ, Ինչուլյով։ Ասում են, որ եթե կվերցնենք, հետո կփոխենք։ Բայ հիմա դուք 4 մարզ արդեն Բրյանսկն է դրի քարվածի տակ, եղավ հսկայական մոտ 120-130 000 քառակուսի կիլոմետր տարածք, մոտ պլյուս մինուս հիմա։ Այդքան տարածք դրել եք քարվածի տակ։ Դրել եք ժողովրդին փախե-փախեն անում ցույցատալու ինչ ձև են փախրում։ Ուկ ռուսական զորքերը միտումնավոր ինֆորմացիան ուղարկեցիք ուկրաինացիքին, միտումնավոր, հասկանալի է, ուղարկել եք ուկրաինացիները խփել են հսկայական ռուսական ռազմական շարեսյան։ Այո, ես սա համարում եմ միտումնավոր, թող ոչ մեկ չասի, թե 1000 կամ 2000 ուկրաինացին կարող են Հայաստանի չափ տարածք գրավել, հələ մի բան էլ սպառնալ Կոլխտի մարզերին, ծիծաղալու բաներ չգրեք։ Ովքեր զենքի հետ շփվել են, գիտեն, բոլորը հասկանում են, ովքեր պատերազմ տեսել են, նրանք հասկանում են, որ չի կարելի 1000 զինվորով, 3300-ին ասում, այսօր սարքին 1000։ 1000 զինվորով հասնել Հայաստանի չափ տարածքի գրավան։ Արցախում երկու կողմից կռվում էին 60-70 000 մարդ ամեն կողմից, այն կողմից բավարար չէ, 200-300 000 մարդ, ընդամենը 3000 քառակուսի էին գրավել։ Էնը չէին գրավել, հանձն է, ծախ է։ Բայց հսկայական Հայաստանի չափ տարածքի վրա ընդամենը 1000 զինվոր է կռվում, ու ամենածիծաղալին ու ուրախալին հայտարարեցին, որ հանգիստ եղեք, բռնել են Կուրսկում համերգ են կազմակերպել, հա ժողովրդին հլավ առնելու, ամեն ինչ լավ առնելու պարեք, այն ռուսամեր ոչ ազգությամբ ռուս, ամեն ազգի մեջ է կա, չէ՞, ռուսամեր հայերի մեջ է, վրացիքի մեջ, լեպսը, լեպսիձեն եւ այլն գնաց է, համերգ են տալիս, այն շամանանդները ֆրֆրում է, ոչինչ լավ կլինի դրոշն առած իրանա գովածում, ժողովրդան գնավորած փախտում, ընկնավորած, ժողովուրդը ցույց են տալիս ընկնավորած։ Ուրեմն նախնական տվյալներով սպանված ռուս զինվորների թիվը ասում է 600-ից, նախնական տվյալներով գերի հանձնվածների թիվը ասում է 1000-ի, նախնական տվյալներով սպանված քաղաքացիների թիվը ասում է 150-ը։ Այդ լրիվ նախնական։ Բնականաբար Հայաստանի չափ տեղ մտնեն, ո՞նց կարող է մի հոգի մանա կամ իրեք, ոնց ռուսներն ասում, ընդամենը 4 հոգի է մահացել։ Դուք անասում չեք, պատերազմը էտի, ո՞նց է 4 հոգի մահացել։ Ուկրաինացիների չէին անում, գալի մտնում են, ծաղիկը տալիս են, գնում են, կամ դուք ասում ա 1000 ուկրաինացի են հավաքվել, Գերասիմովը ձեռա, ոնց որ ձեռա, մա մի եղվեք, 360 հոգի կորցրել են, որից 100 հատը մեռած, մնացածը վիրավոր, Պուտին, հեսա հարցը կլուծենք, ու ասում ա զորք են կուղարկել դեմները ուկրաինացիների հսկայական մի մարզում, էլ էս մի կոմի դեբիլությունը, մա ընդամենը 10000 զինվոր, ժողովուրդ, ինչի Հայաստանի տարածք 10000 զինվորով կարելի է ազատագրելու պահել, հա, 10000 զինվորով, որից այդքան արդեն 1600-ը փփրիկ։ Փրիկ, հիմա հաջորդ բան ասեմ։ Այստեղ է հայտնվել Ռուսաստանի ամենամեծ TikTok զորքերի սուտասանության փուչիկ, չեչենական կառավարության զորքերը, ոնց է կոչվում, Ախմադ Սիլա, Ախմադ գրուպայի, ու Ախմադի այդ ղեկավարը նոր որ նշանակել են ղզիկի ձենով չեչենով, բարակ ձենով խոսում է, էլ ոնց որ Նիկոլի թիմից էլին կրտած։ 3 օր ասում ա գնում ենք, տեղ չհասնում, հետո ասում ա չէ, մենք տակտիկական նահանջ ենք արել, որպիսի բանը քաշենք ներս, հետո մեծով խփենք, իա ինչի տակտիկական նահանջը, բաց վիդեոյով ասում են, այտենց, հա եկեք այսքան, հետո մենք փարգելու ենք խփենք, այն փուճուր երեխեքը որ հետները պահ մտոց էին խաղում, մեր երեխեքն էր որ փուճուր ենք, ասում ենք որտեղ ես, ասում ենք չեմ ասի որտեղ եմ, այտենց, դրան հետևն եմ գոռում էին նույն ձև։ Հիմա էսի տակտիկական նահանջակազմակերպում, որ մտնեն երկրի ներսը, ինքը բռնի
Այս սուտաստան կենթանին ինձ թվում է սրա խորտականը չկա վաղուց, չէ՞ արծրունը։ Արծրունն է դագդիգական նահանջ։ Երևի արծրունն է սրան խորտակ։ 5-րդ բլուրսերնդի գրիվ է դագդիգական նահանջ։ Դագդիգական նահանջի տակ թաղեն քեզ արծրուն։ Ու միջալյոց ցույց է տալիս, որ սկսվել է այն մարզերից, որտեղ քաղաքներից, ուրեմն ընդհանրապես արդեն մոտապես 38-ը բնակավայր, որից 6-ը քաղաք ընկել է ուկրաինացիների ձեռքը։ Եվ այդ մարզերից սկսել են բոլոր մարդիկ, այդ տեղի թե ապրող ոչ միայն ցիգանները, ցույց տվեց Կողքի գյուղի բնակիչները եւ այլն, կամ այդ գյուղում քաղաքներում մնացածները սկսել են դռները ջարդել ու թալանել։ Պատենցա, պատերազմը գործում է իր օրենքներով։ Թալանը գնում է ինչպես միշտ։ Բա ոնց։ Բա ինչ էիք ուզում ասնի։ Ու նույն տարբերությամբ էլի ցույց են տալիս դեպքեր, որ Ղրիմի մոտ արդեն մոտիկից ռուսական նավակները, չեմ ասի նավակ չպատկերացնեք, են թիավարվող ռազմական կամ այդ պարետային նավակները պայթեցնում են իրար հետևից ուկրաինացի կորը մի երկու հատ։ Բնականաբար երկու հատ պայթած նավակը նավի մեջ լինում են 3-5 հոգի, նայած նավի չափ 5 հոգի կամ 7 հոգի, նավկա 12 հոգի, մեծ ամի քիչ ավելի պատրուլի զինված նավ։ Դրա համար էլ ինձ թվում է, որ հիմա բոլոր նավերը զինված են, ուղղակի հենց այնպես մի հոգով նավեր չկան ծովի մեջ։ Ահա, պայթեցնում են ու ռուսները ոչ մեկ չի կարողանում անդրադառնալ։ Հարվածը ելնելու է Ղրիմին, ես այնօրն եմ ասել, Ղրիմը վերցնելու են, Սայելեն վերցնելու, հետո փոխանակություն անեն, պրծցնեն գնա։ Իմիջալոց ուշադրությամբ նայեք Պուտինի անվտանգության խորհուրդը, մարդու ծիծաղա գալիս։ Նստած է պաշտպանության նախարար այն Իվանուշկա Դուրակի Դուրաչոկի նման դեմքով նոր բերած չծառայած Բելաուսովա ու նստած է ԿԳԲ-ի Բասրիկին ու վերջ, էլ մարդ չկա։ Ոչ մեկ չի եթում այդ նստի։ Չի նստում։ Այնպես որ Ռուսաստանում ապրող հայերին ես էլ չեմ դիմելու, որտեղ ինչքան դիմել եմ, հերիքա, ով խելք ունի, վաղուց պիտի փախնի։ 4 տարիա դիմում եմ, չպետք է հաստնեին տները նոր փախնել։ Ռուսները փախնում են էլի Հայաստան։ Էլի, որտեղ սամաններից լծվում են ներս, վրացիները ընդունում են կամաց-կամաց փախնում են Հայաստան։ Հեսա այսօր չի զգացվի, դե պատկերացեք, փախել են ընդամենը, ասենք, մոտավորապես մի 60,000 մարդ այդ տարածքներից, ավելի շատ երևի 100,000 մարդ են փախել, 100-ն է Հայաստան չեն եկել։ Եսը գնացել եմ Ռուսաստան իրենց բարեկամների տուն, մոտավորապես երևի 3-5,000 մարդ է։ Հələ այդքան չի Երևան, մի 5 օր էլ համբերեք, տեսեք Հայաստանում ինչա կատարվելու։ Ինչ Հայաստանում ինչ թափա կատարվելու։ Եթե 3 օրում մարդիկ հասան 30 կիլոմետր ամնացեք Կուրսկին, արդեն գնդակոծվում է Կուրսկի արվարձանները, հա՞։ Կուրսկի արվարձանները այդքան հսկայական շարասյունները պայթեցնում են, հաստատ իմացեք, որ այս քանի օրը ամեն ինչ կկլորցնեն, կպրծացնեն, կանցնեն մյուս մարզին։ Եվ այն որ Կողտից Ալիևը այսօր ասում է, սենց բան են դրել, մտածել, թե Ալիևն է ասում, թե Հայաստանի պրոռուսականներն են ասում, ասում է, Իրանը հարցը լուծեց այս ձևով, ինքը ոչ թե բան արեց, տես չեն ասում է արեմուտն արել, Իրանը Ալիևին ռուսի հետ երկուսով, ռուսներն էլ են այդ ինֆորմացիան տալիս, բան արեցին, Ալիևին համոզեցին, հզոր Ալիևին, որպեսզի Հայաստանի վրա չհարցակվի, Զանգեզուր չուզի, մենք նրան առաջարկեցինք աստարա ռեժտ եւ բան Նախիջևան ներողություն, Մախաչկալայով Դաղստանով ճանապարհը Ռուսաստան, եւ մենք հիմա փողը դրել ենք, վայ վայ վայ, մենք էսիշ լավն ենք, Իրանն ու ռուսը արեցին, որ Հայաստանը չգրավի, դե որ եղավ էլ ռուսն էլ ասում է, մարդ ինձի պետք է այդ ճանապարհը, այս ենց է մոտավորապես ներկայացնում են, այլևս ցանկություն չկա այդ ճանապարհը, բա մեզ պետք է դիտ տնտեսական էր, ոչ թե քաղաքական, տնտեսական էր, ուղղակի ուզում ենք այդտեղ ներկա լինենք եւ այլն։ Շնորհակալություն։ Իսկ մենք կդիմենք, ոնց որ դիմում էին ռուսները հայերին։ Մենք հորդորում ենք ուկրաինացիներին ու ռուսներին պահել խաղաղություն, եւ մենք որպես հապկի անդամ երկիր, ոնց որ ռուսները ասում, նույն ձև ասեն, քանի որ հլա հապկի անդամ ենք, մենք դեռ հետևում ենք եւ վերլուծում ենք Կուրսկը, Լիպեցկը, եսիմ ընդեղ Բրյանսկը, Բելգորոդը, ինչու՞ չէ նաև Օրիոլը, Ռաստովը, թե մնացածը, դրանք Ռուսաստանի տարածք են, թե ոչ,
ու մենք կվերլուծենք դա դեռ 4 տարի, ոնց որ 2021 թվից իշխանասարն ու բանը ամեն ինչը մինչև այսօր հապկը վերլուծում, հա, ու լը չի գտել այդում տարածքն, հա, մենք էլ հլը 4 տարի ունենք վերլուծելու, այնքան վերլուծենք, իսկ ես ավելին կասեմ, Կիևյան Ռուսիայի տարածքը, ոչ թե ռուս ազգի, Կիևյան ռուսն ու ռուս ազգը, դրանք իրարից սարուց օրեն, ոնց որ թուրքն ու հայը, որտեվ Կիևյան Ռուսիան դա տեղացի սլավոնական ազգերն էին, որոնք գտնվում էին Բյուզանդիայի տիրապետության տակ, փաստը Բյուզանդիայի Վասիլ II հայ կայսրի քրոջ Աննայի մուտքն է այնտեղ ու միանգամից քրիստոնեություն տարածել է։ Էնպես որ Կիևյան ռուսն էլ է պատկանում հայերին, որ Սմբատ Բագրատունին սարկեց Կիևը, Կուրսկը, Վորոնեժը, Ռաստովը, որոնք ժամանակին մտցրեցիք Ուկրաինական Հանրապետության մեջ, դրանք բոլորը, ասել եմ, չէ ժամանակին, եթե դուք մի երկրից ես պահանջում եք, նույնը ձեզ առնելու, վարունգի առասպելն է, մի օր ձեռք դա, մյուս օրը համապատասխան տեղդ, ձեռ էիք առնում, չէ, Պուտինի այսօր էլի նայեցի, մեր ընկերներից մեկը գցել էր, Ղարաբաղ հետը իսկրինեի զիմլի Ադրբեջան, իսպակոմ վիկով, ուրեմն ասեմ ձեզ, Կուրսկը, Բելգորոդը, Ռաստովը, էլի չի ասեմ, Վորոնեժը, Վոլգոգրադը, Լիպեցկը, հաթաթասե բոլորը, ինչու՞ չէ նաև Մոսկվան, դա պատմական Կիևյան Ռուսիայի տարածքն է, Պսկովը, Օրիոլը եւ մնացած այլ մարզերը, դե գնացեք, գնացեք տեսենք ինչ ենք անում։ Հարգելիներս, եթե որևէ հետաքրքիր լրատվական լինի, ես ամբողջը կպատմեմ ձեզ, բայց այս պահին այսքանը, մաղթում եմ ձեզ լավոր եւ խնդրում եմ բոլորդ միասին կրկնեք իմ խոսքերը, բարեմաղթանքը, որովհետեւ խոսքը ուժ ունի։ Մահ հայազգի թշնամիներին, անկախ նրանից ներքին թե արտաքին, մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Աստված վերև կա, հիշեք։ Ամեն։